Փարիլույս սիրելիներ, միացյալ նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսինք տերունական աղոթքով։ Ունգնցենք պասետինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո հոգևոր հովիվ, արժանաբադիվ դեր բողոս կահանաբալթայանի օրվան հադուկ հոգևոր խոսկը։ Անուն հոր և որդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Աստված սկիզբեն արու և է կստեղծեց մարդիկը ու սավ անոնց։ Այս պատճարով այրը պիտի ցկե հայրն ու մայրը և իր գնոջ պիտի միանա, և երկուքը մեկ մարմին պիտի ըլլան։ Հետևաբար այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Ուրեմն, ոև մեկը թող չպաշնե անոնք, որ Աստված միացուց։ Սիրելի ավադացյալներ, մեր եկեղեցու հայրերը այսօրվա ճաշուն ընթերցվածը ընդրած են ավետարանական այն հատվածը, ուր գխոսվի ամուսնության և ամուսնալուզության մասին, որոնց վերապերյալ քրիստոնյական ճիշտ մոտեցումները պետք է ունենանք։ Փարիսեցիները ամուսնության և ամուսնալուծության մասին հարց տվին Իսուսին, և Իսուս բացահայտ կերպով բարձեց իր վարդապետությունը, այր և գնոջ ամուսնական գաբի մասին։ Մովսեսի օրենքը գսեր, եթե մեկը գին մը առնե ու ամուսնանա և անոր վրա անարգության փամ մը գտնելուն համար անիգա իր աչքին հաջելի չլա, այն ադեն անոր արձակման թուղթ մը կրե ու անոր ցերքը դա և իր դունը ճամփե։ Իսկ Իսուս իր լեռան քարոզի մեջ ամուսնալուծման մասին ասավ. Ամեն մարդ, որ իր գնոջը կարցագե առանց բորնգության պատճարի, ան է, որ անոր շնության կմղե, և ով որ արձակվածին կառնե, կշնանա։ Ուրեմն ինչ որ Աստված միացուց, մարդ թող չպաժնե։ Այո, սիրելիներ, ընտանեկան միությունը, այսինքն ամուսնությունը անքակդելի է։ Եկեղեցվո տեսակետեն ամուսնությունը պարզապես այր ու գնոջ միացումը չէ, մարմնական, ընկերային կամ օրինական հասկացողությամբ։ Ամուսնությունը եկեղեցվո կողմէ նվիրակործված խորհուրդ մնե, այն քիդակցությամբ զույգը գորոշե ամուսնանալ ու ընտանիք կազմել։ Եվ այդ քիդակցությունը զույգի կյանքի մեջ պետք է վառ մնա մինչև մահ։ Ընտանիքը աստվածակետրոն կառույց մնե, իր ծնունդով, իր բնույթով ու նպատակով։ Աստված աթամին և Եվային ստեղծեց ու անոնց միությունը օրդնեց ասելով. «Աջեցեք և բազմացեք, և երկիրը լեցուցեք ու անոր տիրեցեք»։ Չմոռնանք մեր Տիրոջ Իսուս Քրիստոսի խոսքը. «Ուր որ երկու կամ երեք հոգի ավակված են իմ անունովս, հոն եմ ես անոնց մեջ»։ Երբ Քրիստոս ներկա է ընտանիքի մը կյանքի մեջ, այդ ընտանիքը կդառնա Քրիստոսի եկեղեցվո մեկ մասնիկը։ Աստվածաշունչը հատուկ կերպով գշեշտե ընտանիքի կարևորությունը և ընտանիքի գենսական արժեքները և սյուները կնկատե՝ սերը, միությունը, հնազանդությունն ու հավատարմությունը։ Ընտանիքի մը այս չորս սյուները ամուր, հաստատուն ըլլալու և մնալու համար առաջին հերթին այր ու գին պետք է նախ իրար հետ ըլլան անգեղծ ու ճշմարիտ, այսինքն զերծ մնան
հաղթնիկներ ու սուդեր ունենալ է։ Ժայրի վրա հաստատված դունը, եթե բարբվի Քրիստոսի սերեն, այնտեղ մուտք կգործե չարը, եւ այդ դունը ժայրի վրա են սահելով գիչնե թեպի վար ավազի վրա եւ ապա փուլ գուկա։ Քրիստոնյա նոր ընտանիքներու գազմության համար անհրաժեշտ է զույգերու գաբը օրտնվի եգեղեցվո գամարներուն ներքև։ Եվ այրուգին իրենց ամուսնական սիրո գաբի խոստումը դան Սուրբ Խորանին առջև, եգեղեցվո բսակի խորուրդի ժամանակ, այրուգին կահանային աղոթքներով ու օրտնությամբ ընտանիք կազմելու նպատակով գմիավորվին և կստանան Սուրբ Հոգիի շնորը, որով այդ միությունը, որպես անխախտ թաշինք, կամրաբնդե անոնց միադեղ կյանքի բոլոր օրերուն համար, ունենալու զավակներ, անոնց քրիստոնյական ոգիով տաստի արագելու ակնկալիքով։ Այսօր մեր իրականության մեջ որոշ մարդիկ կուզեն հետևել օդար նորացևություններու, իրենց բսակատրությունները կգադարեն օդար եկեղեցիներու, պարքերու, ձովեզերկներու, կամ քեղադեսիլ վայրերու մեջ։ Մինեք, սիրելի երդասարդներ, թող օդարը հայու սրդին չդիրե։ Մենք մերը ունինք, Տերը լանք մեր հայկական, ավանդական, հոգևոր, բոլոր արժեքներուն, որոնք եկած են թարերու ընթացքին ու մեր հայրերու կանոններու աստվածաշունչի խորքեն։ Բսակը և ընտանիքը պատկերն է երկնային մեծ ու անջարելի խորհուրդին, մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ու իր եկեղեցվո անխախտ միության։ Ինչպես Պեսան թողելով իր հայրը գերթը հարսին մոտ, այնպես էլ Հիսուս թողելով իր հայրական քահը եկավ հարսին եկեղեցին մոտ և անկախելիորեն միավորվեցավ անոր հետ։ Աստվածային այս սիրո օրնակն ու իրակորձումը քրիստոնեական ընտանիքն է, որու գայացումը եկեղեցին կվավերացնե բսակի խորհրդով։ Այս խորհրդով երկուքը այրն ու գինը կստանան աստվածային օրդնություն, կմիանան իրարու, կթարնան մեկ մարմին և մշտական գենացության ուխտի մեջ մտնելով ըստ Քրիստոսի և եկեղեցվո միության օրինագին կնվիրվին Աստուծո արքայության առաջտիմության համար միասնապար աշխատելու։ Սուրբ Պսակատրության ընթացքին մատանիները, որոնք կտրվին Փեսային և հարսին մատներուն, կնշանակեն անոնց միության անխախտելիությունը։ Թաքերը, որ կտրվին նորաբսակներու գլխուն, նշան են անոնց ողջախոհության, որովհետև բսակը սուրբ է և պետք է զերծ մնալ բորնգական ցանկություններեն։ Քինին խմելը կնշանակե, որ անոնք իրենց համատեղ կյանքի ընթացքին, թե ուրախությունները և թե թարնությունները միասին պետք է ճաշակեն։ Երկուքին աջ ցերքերու իրար միացումը անոնց մարմիններու միացումն է, և կլուխ կլխուի տնելը կխորհրդանշ անոնց մտքերու նույնացումը։ Մեր հայրենիքի եկեղեցվո ու մշակույթի հիմքը հայ ընտանիքն է, հետևաբար ամուր պահենք մեր ընտանեկան սրբությունները, որպեսզի ունենանք հզոր հայրենիք, եկեղեցի և մշակույթ։ Հաջող ամուսնության քրավականը սերն է։ Ճիշտ է, որ գողագիցներեն յուրաքանչյուրը պետք է ավելի մտածե դալու, քան ստանալու մասին, քանի որ ճշմարիտ սիրո հատկությունն է այս։ Խոսքս կավարդեմ Պողոս Առաքյալի կողմէ Եփեսացիներուն գրված նամակի հետևյալ խոսքերով. «Գիներ, հնազանդեցեք ձեր ամուսիններուն, ինչպես Տիրոջ պիտի հնազանդեիք, և այրեր, սիրեցեք ձեր գիները, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին և իր կյանքը տվավ անոր համար»։ Շնորհք, սեր և խաղաղություն եղիցի ընձեզ և ընդ ամենեսյանս, ամեն։
Գահաորդենք լուրեր ասկային առաջնորդարանի կորձունեությունեն։ Գիրայի 23 սեպտեմբեր 2018-ին Օրենջ Քաունթիի Սրբոց Կարասնից մանանգանց եկեղեցին հանդիսավոր սուրբադարակով և հադուկ հանդիսությամբ պիտի նշե իր օծման 30-ամյակը։ Այս առիթով թեմից պարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան սուրբադրակ պիտի մատուցանե և իր պատգամը պիտի փոխանցե Սուրբ Կարասնից մանանգանց եկեղեցվո մեջ, վերառնելով եկեղեցվո թերը Օրենջ Քաունթիի մեր քաղաքի գյանքին մեջ։ Արդարև Սրբոց Կարասնից մանգանց եկեղեցին շրջանի հայության գյանքի մեջ եղած է հոգևոր ու հայրենի դուն, սերտ գործակցություն ունեցած է շրջանի հայկական միավորներուն հետ, բարձր պահելու համար ասկի ու մշակույթի չահը, միաժամանակ զորավիկ կանգնելով իր գողքին կանգնող ասկային Արի Գիրագոս Մինասյան վարժարանին։ Սուրբ պատարագին մասնագից և ներկա պիտի ելան առաջնորդական փոխանորդ, քերաշնորհ Դերթորքոմ եպիսկոպոս Դոնայան և ասկային վարչության անդամներ։ Սուրբ պատարագի ավարտին և գազմագերբությամբ եկեղեցվո հոգևոր հովիվին ու հոգապարծության Ղուգասյան սրահի մեջ տեղի ունենա 30-ամյակի պաշտոնական ճաշկերույթը, որը պիտի համախմբի ասկային վարչության ներկայացուցիչները, եկեղեցվո ժողովականությունը, քաղաքի միավորներու ներկայացուցիչները և եկեղեցվո խնամքը վայելող հավատացյալները։ 21 սեպտեմբերը 27-րդ դարետարցն էր Հայաստանի անկախության վերականգնումին։ Այս առիթով դնորինությամբ առաջնորդ սրբազանին այսօր մեր բոլոր եկեղեցներու մեջ պիտի կատարվի հանրապետական մաղթանքի առողջություն, աղոթք բարձրացնելու համար մեր հայրենիքի ապահովության, փառրության և փառքավաճման ի խնդիր։ Նույն օրը Հայ-ամերիկյան թանգարանի վարչական խորհուրդը կմեկնարկե իր հանքանակային կարգավորումը։ Այս առիթով մեր եկեղեցներու շրջապագին մեջ ևս հատուկ աշխատանք պիտի կատարվի ի նպաստ Հայ-ամերիկյան թանգարանի ծրագրին։ Ինչպես ծանոթ է, մոտավորապես ամիս մ առաջ թանգարանին հիմնադիր խորհուրդը պատմական քայլ մարավ ծրագրին իրականացման ճամփուն վրա, գլենդելի քաղաքապետության հետ վերջնականացնելով թանգարանին հատկացված հողին վարձակալման համաձայնագիրը։ Թանգարանը կոչված է ըլլալու գոթողական գետրոնը արևմտյան մեր ափերուն, ծանոթացնելու համար մեր պատմության մութ ու լուսավոր էջերը, մշակույթ, ինչպես նաև հայության նպաստն ու ներդրումը ամերիկյան այս հայրենիքի կյանքին մեջ։ Այս նկատառումով թեմիս պարեխնամ առաջնորդը գոչ մ ուղղած է մեր հավատացյալ ժողովրդին, որպեսզի լիապուրն մասնակցություն բերի այս ծրագրի իրականացման նյութական գարիքներուն։ Առաջնորդ սրբազանին գոչը ընթացը Սուրբ պատարագի պիտի ընթերցվի պատարագի հոգևորականներու կողմէ։ Գիրագի 16 սեպտեմբեր 2018-ին Հայաստանի ցարակելական եկեղեցին նշեց Խաչվերացի դոնը, որ նաև անվանագործության դոնն է Մոնտեբելոյի Սուրբ Խաչ մարդաճարին։ Այս առիթով թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան պատարագեց սարգավակական ծերնատություն կատարեց, իր պատգամը փոխանցեց և Երեհանի ու Մադաղի օրդնություն կատարեց Սուրբ Խաչ մարդաճարին մեջ։ Առողություններուն մասնակցեցան եկեղեցվո հոգևոր դեսուչ Քերաբադիր Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիկյան և Արժանապատիվ Դեր Աշոտ Քահանա Քամբուրյան։ Ներկա էին եկեղեցվո ժողովականության անդամները, շրջանի հոյիտա Տրոգոմիդեյության ուղեկից միության ներկայացուցիչներ և ասկային Մեսրոբյան երկրորդական վարժանի դնորեն Դավիթ Ղուգասյան, որ նաև ծառայեց Սուրբ Սեղանին։ Ներկաներու շարքին էին գրակնորյա վարժանի ուսուցիչներն ու աշակերտները։ Սուրբ պատարագի ընթացքին առաջնորդ սրբազանը սարգավակության գարկ շնորեց դաջարի թբրաբետ Նորայր Թերցագյանին, խարդավիլակներ Հարմիրոն, ապա ուղեց իր պատգամը։ Ծերնատրութենեն ու պատգամեն գրկաղենք հետևյալ հատվածները։ Սրբազան հայ, մեր սուրբ մայր եկեղեցին գխնդրե ձեզ մեն, որ սարգավակ ծերնատրեք, այս սարգավակը, որ քեզի կփերե այժմ։ Ով Տեր Եղնավոր Զորքերու և Ռեշտագային Քաշելու Աստված, որ մեզ գարգեցի իր մարդոց վերաբաված այս պաշտոնի վրա, և գիտես մարդկային մեր միտքը, մեր բոլորի խորազ ու մտածածը, ըստ քո արած օրհնությանդ, ու բարգևներդ դուր այժմ, և սրբե այս ծառատ, նորայրը, որ կցերնատրվի ահա, մաքրեցին բոլոր այն քարշերի մեղքերեն, որոնք փանսարգին բադրաններով գրնան դեղ գտնել իր մտածումներուն և գործերուն մեջ, զորացուրզին, որպեսի առաքինի կյանք վարե, և պարադերի մեջ նստած խավարային խորհուրդները, այնպես ինչպես քամին կպարադեր երկի վրա նստած ծուխը, զինքու շնորհքից զորությամբ, քո մի ազնիվ կտությամբ,
Եսու հոգին ճշմարտության մեծուր, այնպես էր, որ նոր ու դիտ արժանավոր բաշտունյալ նա, եւ գարգանց հայտակ եւ անշեմ ընթացքու բաբին, եւ գահել Եսու մեր գայթյան գանքնի, եւ գիտենք կաֆրես, կեզա օդորը ունգադման, եւ արադորին ուդասքու որմությունը, մի այն կեզի գվայլեն պարկ իշխանությունը բադիվը, այժմ եւ միշեմ հավիդյան սարգենից, ամեն։ Amen. Take this holy and clean stole from the hands of our Lord Jesus Christ, and in his presence stay holy from all the tricks of sin. Let your life and your conduct be an example to the people who are in Christ with faith, and let them see you striving through your works attain a life in Jesus Christ our Lord, who is blessed forever. Amen. Իշխանություն Գուդամարսո եկեղեցի մեջ այսուր ավետարանը գարտալու, որպեսի ողջերը լսեն և նչեցյալները հիշին. Receive the authority to read the Holy Gospel in the house of God for listening pleasure to the living and in memory of the deceased. Հրաման Գուդամ բադարակի խորհրդին որպեսը սպասարկություն խնգարկելու և անուշոտ կրելու. Take permission to incense sweet smell in the service of the sacrament. Եվ եւս խաղաղությանը ձեր առաջ է սուքն գալ Եսո եւ ողորմիա օրհնյա դեր։ Օրհնություն եւ փառք, որ եւ որ եւ որ ուսելո այս երիշի հավիդյանը սավիդերից ամեն։
չհավատացելոց Քրիստոս Աստված մեր, բահյա, բահբանյա եւ օրհնյա, ըզնորով ծերնացյալ նորայր սարգավակը, հրգյա, հերեբել եւ հաներում տշտամյած, արժանավոր Յակոբյան հարավորած կելու դորևուս ժողովույն, այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն։ Քողություն եւ փառք Դամասկուցո սիրելի ավանդացիալներ, որ այսօր իր դան մեջ սուրբաճ այս մայրդաճարի մեջ միասնապար աղոթագից ենք եւ մասնագից ենք Խաչմերացի Դոնի սուրբ բալարակին եւ նաեւ աղոթագից այսուր եկեղեցու անվանագործության ուղդիորվան արիթով, որպեսզի միասնապար մենք վերանորոգվինք Աստուծո շնորհներով եւ Խաչի խորհրդով ու զորությամբ առաջ բորդենք մեր յանքը։ Մեզի համար օգեկան հրճվանքի եւ ուրախության առիթ է, որ այս պատարագի դեմողության նաեւ մենք կատարեցինք սարգավակի ծերնակություն եւ եկեղեցու դարիներուն նվիրյալ իր թբրևանքի օրերենի վեր նորայրը արժանի եղավ սարգավակության գարկին։ Սիրելի նորայր սարգավակ, ես խոպը տարիք հետ կճանշնամ քեզ եւ վերջին տարիներուն Սուրբ Խաչ մայրդաճարի կուզարայության դրի մեջ են եւ հոգեւոր Դեսուջ Հայրսուրբի եւ քահանաւոր Գայության ընդմեջ են եւ նաեւ իրենց խնդրանքին համաձայն այսօր արժանի եղան սարգավակության աստիճան։ On this feast of the exaltation of Holy Cross and the name day of the Holy Cross Cathedral, with love, joy and uplifted spirit, I greet and congratulate this parish family, the dean, the pastor, board, delegates, all volunteers and faithful praying for the power of the Holy Cross to safeguard and strengthen you all. And also, today, as you witnessed, we conducted ordination ceremony on Norar Tetsakyan, who was ordained as deacon of this church and who is also the choir master of this Holy Cathedral. Norar Tetsakyan has faithfully served our church for many years. As we prayed during the ordination ceremony, we pray once again for Almighty God to bestow His grace and wisdom upon our new deacon and upon all our servants, inspiring and guiding them in their service to His Holy Church. Սիրելի ավանդացիալներ, այսօր Խաչմերացի Դոնն է մեր եկեղեցու հինգ տաղավարներեն վերջինը, և մենք այս տոնին արիթով անգամիևս Խաչի խորհրդով անոր պատկանով վերանորոգված մեր կյանքը առավել ևս բայցարացնելու Աստծո կյանքին համաձայն առաջնորդ տվելու ուղտի վերանորոգումն է, որ կկատարենք մենք։ Խաչի դոնը, այո, մեր եկեղեցու մեջ չորս դոներուն մեջ են դնշվի, հայց քրիստոնյայի հավատավոր մեր կյանքը ամեն օր Խաչի խորհրդով արտահայտված կյանքի առաքելություն է եւ հոգեւոր ճանապարհորդություն է մեր բոլորի համար։ Yes, our Lord Jesus Christ carried His own cross to Golgotha. Throughout His earthly life, He also carried another cross, a metaphorical cross which He took up every day by sacrificing self-will, denying Himself, and choosing to do God's will instead of His own. Jesus invites us to become His disciples and follow Him on the same path.
in his own words to his disciples, "If anyone desires to come after me, let him deny himself and take up his cross daily and follow me." Dear faithful, the path of cross has not always been an easy one for our people. We have suffered much throughout history. We have suffered loss of life and loss of land. But we have borne our burdens faithfully and courageously. Over the centuries, the cross has remained a symbol of love, sacrifice and salvation, a refuge for the Armenian people. Today, more than ever, we need to live according to the message of the Holy Cross with love, devotion, sacrifice for the promise of salvation. Սիրելի հավատացյալներ, այնպես ինչպես մեր նախնիկ հավատքով սպառազինված հոգեպես վարժացան, իդես խաչի քերթացին և մեր հողերու անցքին, որովհետև այդ խաչի խորհրդի մեջ տեսան Աստծո սերը, տեսան Աստվածօրդուին զոհակործության խորհուրդը, տեսան նվիրումը և մարդու հանդեպ իր ունեցած ամբողջական սերը, և նաև այդ խաչի զորության մեջ իրեն հասկացան, և թարեր էին մեր հագարակ մեր բոլոր նկարություններու և գորուստներու, նեղությանց և չարչարակներու, խաչը մեզի համար եղավ վահան ամրության, խաչը մեզի համար եղավ գնի հաղթության, և հետևաբար ինչ ալնան պայմաններ ու բարակաները, մեր կյանքի դեպքյան, մեղքը լալով թշնամին, թուլությունը լալով մեր թշնամին, արդաքին աստեցությունները և թշնամանքները որոնք ու կան, մեր կյանքի խաղաղությունը և անդորը խանքարելու, խաչի խորհրդին հետևելով, խաչին նային որանգե մեզիքա սիրով լեցուն ամբերության խորհուրդը, խաչին նային, որ այն սերեն պխասներով ամության ոգին կա և հանչի մեր գյանքին և մեր երկերեն մեզ, մեր ընդանեկան գյանքեն մեզ, մեր հավաքական գյանքեն մեզ։ Հավարդ սուրպադրակի դեղի ունեցավ ռեհանի օրհնություն։ Այնուհետև առաջնորդ սրբազանը թափորով ուղվեցավ Բաղրամյան սրա ու գադարեց մադաղի օրհնություն։ Ավարդին ներկաները երկեցին Գիլիգիա և մեր հայրենիքը։ Դեղի ունեցավ հավաքական Սիրոջաշ հյուրընկալությամբ եկեղեցու դիկնած միության։ Հանուն հոգապարծության Փարիկալուսի խոսք արդասանեց Դիարբերջ Բաբիկյան։ Գիրակնորյա դպրոցի դեսչուհին Դիգին Զովի Քելեյան Փարիկալուստ մաղթեց առաջնորդ սրբազանին և ներկաներուն, հայտնելով, որ գիրակնորյայի և բադանյացի անդամները պիտի ներկայացնեն Սուրբ Խաչիդոնին հատուկ հայտակիրմը։ Ջաշի բահուն գիրակնորյա վարժանի և բադանյաց խմբագին գարկն բադայներ ելույթ ունեցան շարագաններու երկեցողությամբ և խաչվերացի դոնին իմաստը ներկայացին հարցումներով և լուսանգարներու ցուցադրությամբ։ Մայր դաջարի հոգևոր դեսուչ Քերաբադի Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիկյան շնորհակալության խոսք ուղեց առաջնորդ սրբազանին և հավատացյալներուն, որոնք ներկա գտնված են դոնագադարության և մադաղորդ ներքին։ Առաջնորդ սրբազանը արդասանեց սպագման խոսքը և տվավ իր հայրական օրհնությունները։ Երեք շաբթի 18 սեպտեմբեր 2018-ին Լոս Անջելեսի մանուկներու հիվանդանոցին մեջ դեղի ունեցավ ընդունելություն ձեռնարկմը Իբադիվ և Արի Քնահադանգ այս հիվանդանոցի ձիրեն մեջ գործող հայ թեսպաններուն։ Սա հայկական մեր քաղաքի անդամ անհատները և գազմագերբության ներկայացուցիչները փակացած խմբակմն է, որ հիվանդանոցին հետ գործակց ապար հույսի և ավելի առողջ աբակային մի խնդիր աշխատանք կդանի մեր շրջանի մեջ, թե Հայաստանի մեջ գազմելով բադվիրագություններ և դրամատրելով փուժումի միջոցներ, գործակցաբար հայկական ոսրգածուծի հիմնարգին և հայկական ագնապուժության ծրագրին հետ։ Հանուն թեմիս պարեխնամ առաջնորդ, բարձրաշնորհ Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի, ծերնարգին ներկա եղան Հոլիվուդի Սուրբ Կարապետ եկեղեցու հոգևոր հովիվ, արժանապատիվ Դեր Վիգեն Ավագկանը Վասիլյան, հոգապարծության փոխադենավետ Դիար Ռաֆի Օհանյան և անդամ Մանուկ Սարգավակ Ջուլյան։ Դեղի ունեցավ հայ թեսպաններու գործունեության ներկայացման ու քննարկման ասուլիսմը զորվարեց հիվանդանոցի պատասխանատուներեն դոկտոր Արա Բալակյան։
Հովանավորդյամ թեմիս պարեխնամ առաջնորդ պարշաշնոր ներմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյանի և գազմագերվությամ ասկային առաջնորդանային դիկնանց օժանդակ մարմնին 5 շաբթի 4 հոկտեմբեր 2018-ին Bone marrow stem cell transplantation nüte. Դեղ ապահովելու համար հերացայնել ասկային առաջնորդարան 818-248-7737 թվին կամ դիկնած օժանդակ մարմնի անդամ դրուն, մուտքի նվերն է $20. Նույն ձիրին մեջ նշենք նաև, որ գիրագի 16 սեպտեմբերի երեկոյան Հոլիվուդի Դաղլյան սրահի մեջ դեղի ունեցավ հայկական ոսկրածուծի հիմնարգի հանքանագային ճաշկերույթը. Հանուն թեմիս առաջնորդ սրբազանին Ներգայացավ Արժանապատիվ Դերգևոնդ Քահանա Կիրազյան, որ գադարեց ծերնարգին բացման աղոթքը և սեղանների օրհնությունը, փոխանցեց առաջնորդ սրբազանին ողջույնները և գնահատանքը այս հիմնարգին մարդասիրական ու ազգասիրական կորձունեության մասին, մաղթելով, որ կորձը շարունակվի հարադևությամբ և նորանոր հաջողություններով. 5 շաբթի 11 հոկտեմբերի երեկոյան ժամի 7-ին ասկային առաջնորդարանի դիկրան և Զարուհի Դելղազարյան սրահին մեջ դեղի բյունանը մշակութային ծերնարկմը նվիրված Մեծիդանն գիրիգյո գիրախտաշատ անդամներեն հոգելույս դեր գորյուն արկեպիսկոպոս Բաբյանին, հովանավորության առաջնորդ սրբազանին և կորձակցապար համասկայինի շրջանային վարչության հետ ասկային առաջնորդարանի մշակութային դաստիարակչական հանձնախումբը կազմակերպված է հոգելույս սրբազանին հետ մահու հրադարակված հոգեմադյան հադորին ողջունահանդեսը, հադորը կպաղգանա բանաստեղծությունները, հոգևոր խորհրդածությունները և պատմական արժեքով ուսումնասիրությունները։ Հադորը պիտի ներկայացնե վաստակավոր դաստիարակ Դիարսարոն Ազարյան, նախատեսված է գեղարվեստական բաժին։ Մեր կրասեր ժողովուրդը հրավիրված է ծերնարգին, որոն մուտքը ազատ է։ Գշարունակենք լուրերու հաղորդումը։ Հոմենտմենի արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանային վարչությունը միության 100-ամյակին նվիրված ծերնարգներու շարքին անցյալ շաբաթ ունեցավ բարձրացիր նշանախոսքով ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին բացման առողջությունը դեղի ունեցավ ուրբաթ 14 սեպտեմբերի 2018-ի երեկոյան Գլենդելի Գետրոնական Քրատարանի մեջ։ Ցուցահանդեսը կնպատակաթրե միության անցյալի, ներկայի, կորձունեությունն ու աբակայի հերանագարները ներկայացնել, որոնք իբրև ներշում կմատուցվին մեր քաղաքին։ Թեմիս պարեխնամ առաջնորդ, բարձրաշնոր դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան, ներգայ եղավ առողջության, արևմտյան թեմի առաջնորդ, կերաշնոր դերհովնան արկեպիսկոպոս Դերդերյանի հետ, գադարեց բացման աղոթքը և փոխանցեց իր օրհնության խոսքը։ Առաջնորդ սրբազանին գնգերանային Արժանապատի Դեր Վասկեն Ավագքահանա Ատմաջյան և ասկայան վարչության անդամ Դիար Արաշաբանյան։ Պաշտոնական հյուրերու շարքին էին Կալիֆորնիո նահանգի ու Գլենդելի քաղաքի պաշտոնադարերն ու ներկայացուցիչները։ Առաջնորդ սրբազանը վեր առավ Հոմենտմենի 100-ամյա ծառայությունները ոչ միայն մեր քաղաքին, այլ համայն հայության կյանքին մեջ։ Անշեշտեց, որ Հոմենտմենի հովանի ինդակ հայ մանուկը բադանին ու երիտասարդը ֆիզիկապես և հոգեպես կդաստիարակվին Հոմենտմենի նշանապանով, իսկ 100-ամյակի առիթով որդեգրված նշանապանը բադվավոր անցյալ են դեպի հաղթական աբակա, ինքնին նոր ուղեցույց է միության թիմաց կանգնող գործին։ Այս դաստիարակության ճամփով է, որ Հոմենտմենը պիտի պատրաստե կորձունյա և ազնիվ նկարագրով անսերունդներ, զանոնք հանցնարուտ հարցնելով եկեղեցական ու մշակութային ավանդներու դիրության ու բահբանումին։ Այս գիտակցությամբ ալ կրնանքսել, որ հարաճ կընթանանք դեպի հաղթական աբակամը, եզրափակեց առաջնորդ սրբազանը։ Շրջանային վարչության անունով խոսքարավ փոխ ադենաբեդ Դիարսակո Գարաբեդյան, գլխավոր բանախոսներ դիբար Հոմենտմենական դոկտոր Շահե Յենիկոմիշյան։ Պաշտոնական առողջության հետ դեղի ունեցավ բացատրած հյուրասիրություն։ Ցուցահանդեսը հանրության համար բաց է մինչև գիրագի 30 սեպտեմբեր։ Շաբաթ 15 սեպտեմբեր 2018-ին Հայօգնության միության Սան Ֆերնանդո Հովիվդի Անահիտ Մասնաճյուղը Ավետիսյան սրահի մեջ պաշտոնական հանդիսությամբ մտոնախմբեց իր հիմնադրության 60-ամյակը։ Թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնոր դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան ներգա եղավ հանդիսության և կնահատակրով մբադվեց մասնաճյուղը։ Առաջնորդ սրբազանին կընկերանար Արժանապատիվ Դեր Ռազմիկ Ավագքահանա Խաչատուրյան, ներկային
հոմի կետրոնական, շրջանային ու մասնաջուղեր վարչությանց, Սրպոս նադարած եգեղեցվո, ասկային վերահյան վարժարանի և շրջանի գազմագերբությանց ներգայացուիչներ ու անդամներ։ Հայդակիրը սկսավ կայլերկներով, զորսկադարեց Սուխման Խաչադուրյան։ Պացման խոսք արդասանեց Օրվան Հանդիսավարուհին, Լիգին Արուսյակ Մելքոնյան։ Սեղանների օրնությունը կատարեց դերազմիկ ավականը։ Դեղի ունեցավ քննադատիրներու հանձնում, քննադատիրներ ունեին կոնգրեսական դիար Բրեդ Շերմեն, նահանգի խորհրդարանի անդամ դիար Ջեսի Գեբրիել և Լոս Անջելեսի քաղաքապետական խորհրդի անդամ դիար Պոլ Կորեց։ Գլխավոր պանախոսներ Դիգին Անի Հովանեսյան, Քևորքյան։ Մասնաճյուղի շապատորիա վարժանի աշակերտները մասնակցություն բերին քեղարվեստական հայտակրին, ներկայացնելով երկ ու արդասանություն։ Այս բաժնին մասնակցություն բերավ նաև համասկայինի Անի Բարախումբը։ Վարչությունը պատվեց 60 և ավելի դարիներու ծառայություն ունեցող անդամուհիները։ Շրջանային վարչության անունով խոսք արավ Ադենաբեդուի Դիգին Սիլվա Պոլադյան, ապա առաջնորդ սրբազանը հրավիրվեցավ ուղղելու իր պատգամն ու հանձնելու քննադատիրը։ Առաջնորդ սրբազանը իր խոսքը սկսավ մեջբերելով հոմի քայլերքին բարերը և հոմուհիներու օրտնեց իբրև Սուրբ գործի ուխտյալներ, Լույսի Փանագի անդամներ և հայ գնոջ ոսկի սիրտով նվիրյալ ծառայողներ։ Ան քննադատանքով արդահայտվեցավ հոմի ու անահիտ մասնաճյուղի անցյալի ու այժմու ծառայողներու մասին, օրտնեց հիշատակը ընչեցյալ հոմագաններու և հիշեցնել է ետք, թե հաջորդ օրդը Սուրբ Խաչի վերացման դոնն է, նկատեց, որ հոմը արդարև եղած է ու կմնա խաչով բացված ծառայական սիրո ու զոհաբերության գործի մեկ անտաստանը։ Նշենք նաև, որ իր քննադատքրի մեջ առաջնորդ սրբազանը շնորհավորանքի ու քննադատանքի խոսքերով ընդրադարձած է անահիտ մասնաճյուղի 6 տասնամյակներու վրա երկարած նվիրյալ ծառայություններուն, որոնք հոմի շրջանային վարչության հովանի ինդակ իսպաս թրված են մասնավորապար Սան Ֆերնանդո Հովիդի Հայության, հիշեցնելով, որ անահիտ մասնաճյուղը եղավ մեկ այն անձերքերեն, որ 60 տարի առաջ շրջանի հայկական միավորներուն հետ կործակցապար հոմի չհապարտրացուց Լոս Անջելեսի Սան Ֆերնանդո Հովիդի Հայության ցանկին մեջ։ Մասնաճյուղի առաքելության գլխավոր խորակիրներ եղան Սպեղանի հասցնել գարոդյալներուն, իր շրջանին մեջ չէ Հայաստանի, Արցախ ու Չավախ։ Քննադատելի են մասնաճյուղի զորակցությունը և ներշումը Սրբոս նահատակած եկեղեցվո ու անոր գողքին կանգնող հայկական գրթօջախներուն, Սրբոս նահատակած ասկային վերահյան երկրորդական վարժարանին, Մարի Քաբայան նախագրդարանին և հոմի Աշխեն Փիլավջյան մանգամասուրին, անոնց հիմնադրուտեն են մինչև այսօր։ Նկատի ունենալով, որ շրջանի մեջ բազմաթիվ հայ աշակերտներ հանրային վարժարաններ կհաջախեն, անահիտ մասնաճյուղի հիմնած է շապատորիա դպրոց, որպեսզի հայմանուկն ու բադանին հերու չմնան հայկական գրթօջախի հենոցեն։ Մասնաճյուղը ծառայած է նաև մեր մշակույթին ու անոր տարածման, մասնակցություն բերած է շրջանային վարչության ժողովանվեր ու հայրենագերտ նախաձեռնություններուն։ Գամավորներու նվիրումով այսպես գերդված է 60 տարիներու վաստակը, շեշտած է առաջնորդ սրբազանը և օրտնած հիշատակը հիմնադիրներուն, նաև վաստակը մինչև օրս ծառայողներուն, մաղթելով, որ անահիտ մասնաճյուղը շարունակե իր վերելքը։ Պաշտոնական հայտակրի ավարտին դեղի ունեցավ մոմավարություն և դարետարցի գարգանտակի հադում, ապա երեկոն շարունակվեցավ խրախճանքով։ Մեր հայդակրի հաջորդ բաժինով կհաղորդենք Մեծիդան Ընգիլիկիո Գաթողիկոսության Դեղեկատվության բաժանմունքեն քաղված լուրեր։ 14 սեպտեմբեր 2018-ին Երևանի մեջ Հայոց Ցեղասպանության Թանգարանի մեջ դեղի ունեցավ Հոգապարծության խորհրդի հանդիպումը։ Խորհրդին անդամը էր նաև մեր Գիլիգյան Սուրբաթորը։ Հանուն Մեծիդան Ընգիլիկիո Գաթողիկոսության և Հայոց Ցեղասպանության Որբերու Արամ Բեզիկյան Թանգարանին ժողովին իր մասնակցությունը բերավ Արամ Բեզիկյան թանգարանի հանձնախումբի փոխադենաբեդ հոգեշնոր Դերբեդրոս Վարդավետ Մանվելյան։ Ժողովի գլխավոր օրագարկն էր Ցեղասպանության թանգարանի նոր դնորենի ընտրությունը։ Գաղտնի քվեարկությամբ խորհուրդը թանգարանի դնորենը ընտրեց պատմական գիտություններու դոկտոր Հարություն Մարությանը։ Հարշուրբը 17 սեպտեմբերին հանդիպում ունեցավ նորընտիր դնորենին հետ։ Անոնք քննարկեցին Հայոց Ցեղասպանության նվիրված երկու թանգարաններու միջև գործակցության ապակայի ծրագիրները ու գործակցության ընդարձակման կարելիությունները։ 12 սեպտեմբեր 2018-ին Վեհապար Հայրաբեդը հաջորդ տապարը ընդունեց Հայաստանեն ժամանած արվեստի ու մշակույթի մասնակիցներ։ Արդարև
Շուրջ 3 օր մայրամանկի հյուրեր եղան դոկտոր Աշոտ Գրիգորյան, պրոֆեսոր Արամ Իսապեգյան եւ պրոֆեսոր Գեդիկ Բադասարյան։ Վեհապար հայրաբերին հրավերին ընդառաջելով անոնք եկած էին ուսումնասիրելու Սուրբ Աստվածածին վանքին մեջ հայոց պատմության կարևոր շրջանները ու խորհրդանշանները ներգայացնող թեպքերու ու թեմքերու կանտակներու վերաբահված շրջապակը։ Այցելուներու երկրորդ խումբը կփաղկանար երկու անձերը՝ Սետա Կալստյան եւ Գաբրիել Պանոսյան, որոնք պատրաստած էին հայոց pedagogian վերաձնունդի 100 էջերը, խորակրյալ ալբոմը փաղկացած արխիվային նյութերը ու նկարները։ Վերոհիշյալ այցելուներու ընդունելության ընթացքին նորին սրբություն հիշեցուց, թե Մեծիդանն Գիրիգիո Կաթողիկոսությունը միշտ կմնա պաշտպան ու զորագից հայ մշակույթի ու արվեստի տարածման եւ նեցուկ այդ առաքելության լծված բոլոր մշակներուն։ Ասկային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Արագած գրքի 22-րդ գլխու 28-րդ համարին փայերով։ Դեղեն մի շարժեր հին սահմանի նշանը, որքու հայրերը դրել են։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթնա։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։